Պարլամենտ ամսագիրը 12-ամյակը նշանավորում է տարբեր ոլորտներում տարվա լավագույններին գնահատելով։ Պատվոգիրը շնորհվում է մեր երկրում նշանակալի ավանդ ունեցող մասնագետներին, իսկ ընտրությունը կատարվում է հանրային քննարկման արդյունքում։ Այսպես, տարվա լավագույն ակնաբույժ է ճանաչվում Էմմա Ծառուկյանը։ Մալայանի անվան ակնաբուժական կենտրոնում դեռ տարիներ առաջ նորագույն սարքավորումների ներդրմամբ ազդարարվեց բացառիկ հետազոտությունների ու վիրահատությունների սկիզբը։ Բժշկուհին բազմիցս նշել է, որ առանց նորարարական տեխնոլոգիաների կիրառման դժվար է պատկերացնել ժամանակակից բժշկությունը։ Էմմա Ծառուկյանը պարբերաբար վերապատրաստվում է արտասահմանի լավագույն կլինիկաներում, կատարելագործելով մասնագիտական հմտությունները։ Էմմա Գագիկովնան հիմա գտնվում է արտերկրում հերթական վերապատրաստմանը, իհարկե մեծ պատիվ է մեզ համար ստանալ նման պատվոգիր, բժշկուհին շատ շնորհակալ է պարլամենտ ամսագրին նման մրցանակի համար, շատ կարևորում է, բայց իհարկե ինչպես իր ինտերվյուում է նշել բժշկուհին, շատ կարևոր է իր համար բուժառուների տեսողության ապահովումը։ Ամսագիրը նշանակալի տեղ է հատկացնում նաև հայ արտադրողին, ի թիվս այլ անվանակարգերի հանրային հարցումներում առանձնակի ուշադրության է արժանացել լավագույն ապրանքանիշը։ Հայաստանի այցեքարտը համարվող ու կոնյակագործության ավանդույթները շարունակող Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատն արժանանում է միաժամանակ երկու պատվոգրի՝ տարվա լավագույն արտադրող և ոլորտի առաջատար։ Կոմբինատն առաջին անգամը չէ, որ արժանանում է սպառողի բարձր գնահատականին։ 145-ամյա պատմություն ունեցող գործարանը 20 տարի առաջ վերածնվեց և խոշոր ներդրումների շնորհիվ դարձավ մրցունակ արտադրող ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում, իսկ նոյ ապրանքանիշն այդ տարիների ընթացքում կերտել է յուրահատուկ պատմություն։ Վերջին 20 տարին կարող ենք նշել, որ պարոն Ծառուկյանի մեծ ջանքերի շնորհիվ երևի թե համարվում է հայկական կոնյակագործության վերածննդի ժամանակաշրջան։ Ընկերությունը համարյա փլատակներից վերակառուցվել է, նոր շունչ է տրվել կոնյակի արտադրությանը և այսօր դրա վառապացույցն է, որ մեր բազմաթիվ մրցանակների շարքում հայտնվեց նաև այս մրցանակը։ Սա դժվար, բարդ և պատվավեր գործի մի արդյունք է, որը նաև հաստատվում է միջազգային մեծ հեղինակություն ունեցող Նիլսեն վերլուծական ընկերության կողմից, որի տվյալներով 2022 թվականի առաջին 6 ամսվա կտրվածքով Ռուսաստանի Դաշնության շուկայում, որը ավանդաբար համարվում է հայկական կոնյակի ամենամեծ սպառման շուկան, նոյ ապրանքանիշը 6 ամսվա կտրվածքով զբաղեցնում է առաջին տեղը իր վաճառքներով, սա շատ ուրախալի է, շատ պարտավորեցնող է և մենք պետք է գնանք էլ ավելի մեծ բարձունքների ձգտենք, էլ ավելի մեծ հաջողությունների հասնենք։ Շատ-շատ մրցանակներ ենք մենք ստացել և բնականաբար պահում ենք այդ նշաձողը, պահպանելով կոնյակագործության լավագույն ավանդույթները, նաև օգտագործելով նոր տեխնոլոգիաները ստանում ենք բարձր որակի կոնյակ, որը այսօր արժանանում է սպառողի բարձր գնահատականին։ Մրցանակաբաշխության կազմակերպիչները շեշտում են, որ իրենց աշխատանքի լավագույն արդյունքը ամսագրի էջերում տեղ գտած հայտնի մասնագետներին ու արտադրողներին լավագույնս ներկայացնելն է, ինչն էլ պարլամենտի համար պատիվ է ու պարտավորություն։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։